Վագներ ջոկատի հրամանատար Եվգենի Պրիգոժինի ինքնատիրը 3 գիշերը Բելարուսից թռել է Ռուսաստան։ Տեղեկությունը հայտնել է Բելարուսկի Գայուն մոնիտորինգային խումբը։ Պրիգոժինի ինքնատիրը Մինսկի Մաչուլիշչի քաղաքում մնացել է մոտ 15 ժամ։ Մի քանի օր Պրիգոժինի տեղեկություն չունենալուց հետո 3 Բելարուսի նախագահն է հայտարարել, որ Վագների ղեկավարը Մինսկում է, սակայն այնտեղից Ռուսաստան մեկնելու տեղեկությունը դեռ պաշտոնապես չի հաստատվել։ Yes, let me know.